Շարունակվում է առավոտ լուսո weekend-ը, իսկ մեր մյուս հյուրերը արդեն տաղավարում են, ես շտապեմ սիրով ներկայացնել նրանց դերասաններ Գագիկ Մկրտչյան եւ Լիդիա Գրիգորյան։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ ձեր weekend-յան առավոտը մեզ հետ եք սկսում եւ մեր ավանդական հարցը ինչպես են սովորաբար սկսվում ձեր առավոտները։ Դժվար, շատ դժվար, իմ առավոտները շատ դժվար։ Ես երկու փոքր տղա ունեմ, մեկ մեծ տղա ու բոլորի Եղան 3 լից։ Դե եմ ասում։ Ես երրորդն եմ, օքեյ։ Այո, ու բոլորի աշխատանքները ես պիտի տանեմ, ինչ որ կապված է իրանց հետ։ Դրա համար իմ համար դժվար է սկսվում, բայց հետո երբ տնից դուրս ենք գալիս, մի քիչ հեշտանում է։ Դանդաղ առավոտներ եք սիրում։ Մի բան ուղղակի ավելացնեմ, քանի որ դու սկսեցիր բողոքից, ես ուրեմն կշարունակեմ։ Եվ դանդաղ առավոտներ, 3 գավաթ սուրճ, 3 գավաթ։ 3 հա, մինչև ես կարողանամ կողմնորոշվեմ ու տնից դուրս գամ, որովհետև գիտեմ ինչ ծանր օր է սպասվելու, այսինքն աշխատանքներս վերջացնել եմ գիշերը 1-ին կամ 2-ին, գոնե այդ առավոտվա այդ մի պահը դանդաղությունը վայելը։ Կա ստանդարտ գործողություններ, որ պետք է անեն իրանք եւ նաեւ դու, այսինքն օրինակ Դավիթ գնա, լվացվի, հագնվի, դուրս են գալիս, դա կարա տևի 1.5 ժամ, Դավիթ հագնվի, Դավիթը հələ նստած է, այդ հələ Դավիթը ընդեղ կա Էդուարդ կամ ես, չէ Լիդիայի համար ծանր է, ես համաձայն եմ, բայց ամեն ինչ պատվով հասցնում է, երբ որ ջղայնանում արդեն սկսում ենք մի քիչ արագ անել, որտեղ մի հատ պահ կա, երբ որ շատ ջղայնացավ, այդ արդեն լուրջ է։ Բայց ես չեմ պատկերացնում Լիդիային ջղայնացած։ Ոյ, ոչ չես։ Դից ներկայացումներում տեսել ես, ոչ չես պատկերացնում։ Ես էի ուզում ասել, բեմի վրա տեսել ենք։ Բրկությունը ասեմ Նույն կերպ է թե ավելի Երբեմն ավելի։ Երբեմն ավելի։ Հա, բեմ զսպում եմ։ Հասնել պետք չէ։ Մենք հասկացանք։ Վերջին անգամ մեր տաղավարում եղել եք երևի թե 1 տարի առաջ։ Ինչ նորություններ ունեք, ինչ է փոխվել այս ընթացքում ձեր կյանքում։ Երեխաների քանակը նույնն է։ Օրինակ Լիդիան ունեցել է այս մի տարվա ընթացքում մի քանի պրեմիերա, իսկ ես ոչ մի։ Տարբերությունը այդ է։ Եվ դու նեղվել ես։ Ես ասել եմ, որ պիտի մի քիչ էլ ես բողոքեմ, բայց քեզանից չեմ բողոքում, դες։ Բայց ինձ թվում է դու ես, որովհետև գլխավոր դերը քեզ են տալիս, ինձ ոչ մի բան։ Բայց դու ուրախ ես, որ Լիդիայի գլխավոր դերեր են տալիս։ Անպայման, հիմա ասեմ ինչի, որովհետև առավոտ երբ որ Լիդիան մի քիչ նյարդայնանում է այդ հագնվել, ամեն ինչ կարգավորել, այնտեղ շորեր հատուկել, ճանապարհել դպրոց բան, ինքը գիտի ու նաև ես, որ հեսա հասնելու է թատրոն փորձի ու մոռանա այն ամեն ինչը, ու այդ ներվայնությունը միանգամից կանցնի, Այդպես է լինում։ Այդ առումով ես շատ ուրախ եմ։ Ճիշտ ասում, հա, կա ինձ բան, եթե ես թատրոնից ներս եմ մտնում, իմ օրը պայծառանում է ավելի, կապ չունի, որ այնտեղ շատ բարդ է, բայց ուրիշ բարդություն, ավելի ուրախ բարդություններ։ Կա որևէ ներկայացում, որը հիմա ամենաշատն է ոգևորում ձեզ։ Չէ, ամենաշատը չէ, յուրաքանչյուր ներկայացում իմ համար ոգևորիչ առիթ է, ես վերջերս իդեպ Մարիամի հետ մենք դուբլորներ ենք ու ես գիտեի, որ Մարիամն է խաղում ու շատ համոզված է այդ ներկայացումը Փարիզյան դատավճիռը, որ Մարիամն է խաղում գիշերը ժամը 3-ն էր, Գագիկ ասեց, դու ես չէ, ասի չէ, Մարիամն է ասեց ոնց անցածներ մարմնում ոնց ես եմ ու այդտեղ համ վախ առաջացավ մոտս, համ ուրախություն առաջացավ մոտս, համ գիշերը 3-ին Մարիամին գրում եմ Մարիամ ես եմ։ Հա մի խոսքով այդպես ամեն դեպքում յուրաքանչյուր թատրոնի հետ կապված ինչ-որ բան ինձ ուրախություն է պատճառում եւ ոչ միայն թատրոնի ինչի, նաեւ իմ ընտանիքի։ Անպայման դա չի կնում, մենք հակառակը չենք էլ ասել։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ։ Ընտանիք, որտեղ կան 2 հրաշք տղաներ։ Էդվարդը եւ Դավիթը։ Խոսենք մի փոքր նրանց մասին, ինչպիսին են հիմա արդեն դարձել նրանք։ Դե Էդվարդը ֆուտբոլիստ է։ Ամբողջ երազանքները եւ հետագան հիմա կապում է ֆուտբոլի հետ։ Այն արդեն հասունացման տարիքն է սկսվում իր մոտ, որ մի քիչ կոպիտ խոսալը գնալ գնդակը տշել բան ինչ որսեն, այսինքն իր վրա ջղայնանալու առիթը այնքան է շատացել, որովհետև այդ նույն ֆուտբոլը ինքը խաղում է առավոտյան տան մեջ նույն ֆուտբոլի գնդակով պատերին, երբ որ ես գնաց եմ, այսինքն իրան պետքա մեծ տարածություն, այսինքն այն օրը գնացել ենք մեր դաչա, որտեղ տարածքը մեծ, ասում է պապիկին ասա այս ծառերը կտրի, այստեղ ֆուտբոլի դաշտ պետքա սարքել, այսինքն որտեղ գնա ինքը այնտեղ պետքա ֆուտբոլ լինի։ Դավիթը կրկնում է այն ինչ որ Էդուարդն է սիրում։ Էլի ֆուտբոլ։ Էլի ֆուտբոլ, որովհետև Էդուարդն է սիրում։ Եթե ես սիրում եմ օրինակ ավտոյով տեղ գնալ, պարտադիր ինքը պիտի կողքս լինի։ Եթե ես հագնում եմ օրինակ, չգիտեմ, սև ինչ-որ բան, ինքը փնտրում է դա հենց։ Կապվածությունն է շատ մեծ։
ինքը դեռ ձևավորվում է, իսկ Էդուարդը կոնկրետ դեպի ֆուտբոլ։ Վստահ եմ հոգսերը ավելացել են երեխաների ծնունդից հետո, թե չէ։ Չէ, ավելացել են ու ես երրորդ եմ մտածում, Գագոն ասում է երբեք։ Հա, բայց եւ հասկանում եմ, որ հոգս այնքան շատ է, այդ հոգսի հոսանքի մեջ երբեմն չես զգում, բայց երբ մի 2 րոպե առանձնանում ես քո ինքդ քեզ հետ, հասկանում ես, որ շատ ծանր է ընդհանուր ամեն ինչ, չնայած որ դու ուզում ես մի հատ էլ ծանրություն ավելանա, բայց իհարկե շատ բարդ է ամեն ինչը տեղավորել, ամեն ինչ հասցնել եւ չկորցնել են, ինչ որ դու առօրյայում անում ես եւ քո աշխատանքը եւ քո զբաղվածությունը ընտանիքում եւ քո ուշադրությունը դեպի ամուսինը կամ դեպի երեխեքը։ Ես առաջարկում եմ համատեղել, չգիտեմ, երրորդ լավ է երեխայի ստացվում։ փոխարեն կամ թութակ կամ օրինակ շուն ունենալ։ Դա ինձ թվում է ավելի բարդ է։ Որովհետեւ երբ որ դու հասկանաս, որ չես կարողանում, այսինքն առօրյայում չես զբաղվածությունը շատ է, կարող ես թութակին կամ շանը նվիրել ուրիշին, բայց երեխային ոչ։ Չես կարող, ոնց կարող ես նվիրել ու ինչի համար, Չես կարող։ չես կարող, չէ։ Նա երբ որ երրորդ երեխան ինքնուրույն սկսի ինչ որ գործողություն անելու, չասի մամ, պապ, մենք արդեն 50 տարեկան կլինենք։ Ճիշտ ես ասում։ Ինչ վատ է որ։ Մեծանալու գիտակցումը կա ու ծանրացնում է ձեզ, թե ոչ։ Ինձ ոչ, Գագոն մի քիչ մտածում է, իհարկե, անընդհատ խոսում է դրա մասին, ինձ ոչ, որովհետև յուրաքանչյուր տարիքում ես ինձ լավ եմ զգում, ու եթե հիմա ասեին 20 տարեկան կուզեիր լինել, կասեի ոչ։ Ինչի նորից կծանոթանայիր ինձ հետ։ Ես 18-ում եմ քո հետ ծանոթացել։ Իդեպ ո՞նց է սկսվել ձեր ծանոթության պատմությունը։ Պատմեք, հա։ Ասա, քո տարբերակ։ Չէ, լավ, եթե կա հիմա փորձեմ Հա մի քանի տարբերակ է եղել։ Լավ, հետո տարբերակները լսենք, խնդրում տարբեր եք։ տեսանկյուններից լինում է նկարագրել։ Ես ամենակարճ տարբերակն եմ մտածել այս հարցին պատասխանել։ համաձայն եմ։ Ինձ տեսավ, կորցրեց իրան։ Լավն է։ Կապեցի։ Մյուս տարբերակը։ Տեսա Գագոին կորցրեցի ինձ։ Լավ, Ու ամեն կպատմեք ինչ ինչ արեց, որ չկորցնի պայմաններում։ ինձ։ Իսկ որտեղ տեսակ ինչ պայմաններում։ Թատրոնում Ծուրենի Փահլևանյան ինքն է մեզ ծանոթացրել ու այդպես հետո հետագայում ես Ետ նայելով միշտ հասկանում եմ, որ այսպես պիտի լիներ իմ կյանքում ու սա նախախնամություն էր, որը պետք է այդպես լիներ, որովհետև ոչինչ պլանավորված չէր ու դու հասկանում ես ինչքան մեծ է այդ ուժը, որ քո կյանքը ուղղորդում է։ Ցուցահանդեսի ժամանակ հետո տեսավ, մոտիկացավ, միանգամից բան ու տենց տարավ։ Մոտիկացա, ասեցի բարև։ Ասեց բարև։ Դու ես մոտիկացել։ Ինձ ուղղակի շատ էին մոտենում ու բարևում, ասում էի բարև ու անցնում էին առաջ, այսինքն չգնաց։ Ասի բարև, ցույց տալով որ չեմ հիշում, ինքը մնաց, հարցրեց չես հիշում։ Չէ, ասեցի չէ թե հա։ Ասեցի Սուրենի ընկերը։ Հիշել եմ, փաստորեն։ Հիշել ես, բայց ես Սուրենի ընկերը չէի, Սուրենի հետ էլ էի այդ օրը ծանոթանում։ Ասեցի, հա, Սուրենի ընկերը։ Բա հետո Դա հետո Հետոն էլ ասեմ, եկեք հետոն էլ ասեմ։ Ուրեմն հետո Լիդիան սովորում էր Գեղարվեստի ակադեմիայում, ես Թատերական ինստիտուտում մուլտինկարչական բաժնում։ Լիդիան իմանում է, որ ես մի կուրս ցածր եմ, իրան թվում է, թե ես իրանից տարիքով փոքր եմ, թե այդ մի տարին ինչ էր խանգարում, ես չգիտեմ, բայց դա իրան չէր կանգնացրել, ինքը եկել էր Գեղարվեստի ակադեմիայից Թատերական ինստիտուտ, որտեղ ուներ ընկերուհի, հետաքրքրվել էր, ո՞վ է այստեղ այն, ինչ կա, բան, ասել էին մի քիչ այտենց բաբնիկա հետ գործ չունես էլի, այտենց բան, էդ էլ իրան ստոպ չէր արել, վերցրել էր թատրոնի տոմսեր, ինստիտուտի դեմը սպասել էր, որ ինձ հրավիրի թատրոն։ Չէ, այդ սուտ է։ արդեն մյուս տարբերակը ասալի։ Այդ սուտ է, չէ։ Որտեղ էր որ ասում էր գնանք թատրոն, ասում էր չէ, ես ուրիշ թատրոն պիտի գնամ այդ օր, ասում էր չէ, իմ հետ գնանք այս թատրոն։ 4 անգամ ասեցի չեմ կարող գամ։ Հա, հիմա ասեմ, աստիճանների վրա էր, աստիճանների վրա, երբ որ տեսա քեզ, դու եկել էիր, բայց ես չէի եկել քո համար, ես եկել էի Լիլիթի մոտ։ Երբ որ տեսա քեզ, ասեցի, ինչ ես անում, ասեցի գնում եմ ներկայացման, Լիկան Էլբակյան խաղալ, գնում եմ ներկայացման տեխնիկային թատրոնում, ասեց ես էլ եմ գնում ներկայացման Սունդուկյան թատրոնում։ Ասեց կգաս, ասեցի չէ, դու կգաս, ինքը եկավ։ Այսինքն առաջին ժամադրության դուք եք հրավիրել։ Ну, տենց հաստատվում էլի։ Հա, երևի հա։ Բայց մեկը այստեղ մնացել է, իմ համար էլ է մնացել այդ հարցը։ Ամեն դեպքում դու ընկերուհուդ համար էիր Թատերական եկել, թե իմ։ Ընկերուհուս։ Բայց մտածել եմ, որ ինձ կտեսնեիր ընդ։
Հա, Պայքարում եք։ Կամաց գալիս ենք իմ տարբերակին։ Իսկ ամուսնանալու որոշումը հեշտ է կայացրել։ որոշում այդպես ստացվեց, որոշում ես կայացրել։ Այնքան երկար ենք ընկերություն անում, արդեն մի տեսակ ամոթնել է լավ բան, արդեն ամուսնանալ էլի։ Բոլորը կողքից տենց գիտեին, մենք վաղուց ենք արդեն ամուսնացած, մենք բայց ամուսնացած չէինք, ինքն իրան է դասավորվել մեր ուղին դրա համար, եմ ասում մեր կյանքում նախախնամություն է իրար հետ հանդիպելը եւ Մենք առաջին օրվանից ամուսնացածի պես ենք մեզ պահել։ Դուք նաև միասին կիսում եք աշխատանքային միջավայրը ու հետաքրքիր կլինի իմանալ, ինչպես եք սիրում ժամանակը անցկացնել երկուսով, երբ չեք աշխատում եւ ձեր կենցաղում չեք, որն է ձեր ամենասիրելի ժամանցի ձևը։ Ես Դիջան գիրք է կարդում, ես նստած տխրում։ Օրինակ դա տարբերակներից մեկն է, ամեն օր չի նույն կերպ իհարկե, դե պատրաստվում է, այսինքն Կարևորը միասին եք այդ Երբ որ բանը։ պատրաստվում է նոր ներկայացման, հա, ինքը արդեն վերջ։ Իրան կորցրեցինք մինչև պրոյեկտի ավարտը։ Դրա համար ես իմ համար որոշել եմ նոր տարբերակ բիլիարդ խաղալ։ Չէ, իրականում Լիդիայի հետ շատ եմ սիրում զբոսնել երեկոյան Երևանում, եթե դա ստացվում է։ Եթե երեխաների քնելու հետ է կապված ու իմ ավարտելու հետ սիրում եմ ուղղակի ինչ որ բան կխոսանք, չենք խոսա, ուղղակի դուրս գանք ման գալու։ Իսկ երեխաների դաստիարակության հարցում տարաձայնություններ լինում են, թե հանգիստ, նորմալ ամեն ինչ իր հունով գնում է։ Հիմնականում հանգիստ է լինում, այսինքն մենք տարաձայնություն չունենք, երկուսս էլ երևի նույն կերպ ենք մտածում, դրա համար դժվար չի։ Հա, բայց այսպես ասեմ, ինձ թվում է մենք չենք դաստիարակում մեր երեխաներին, իրանք են ցույց տալիս, թե ինչպես մենք պետք է իրանց հետ վարվենք, ես չգիտեմ դա ոնց է ստացվել, այդպես, բայց ի սկզբանե իրանք են ուղղությունը ցույց տալիս։ Իհարկե մենք բարկանում ենք բան, բայց շատ ենք նաև իրանց լսում։ Չգիտեմ դա ինչի կհանգեցնի, բայց հուսամ լավ կլինի, հուսամ։ Պապա, որ մի քիչ կամաց ձենով ասես, ինձ թվում է ավելի լավ կհասկանամ։ Այսինքն իրենք մեթոդ են ձեզ տալիս իրենց հետ հաղորդակցվելու։ Երբ որ փոքր էին, բարկացնում էի ոնց որ պետք է քնի նորածին երեխան, արթնանում էր ինքը բոլորովին այլ կերպ, այլ դիրքով ինքն իրան ներթելադրում։ Ես այդ րոպեից հասկացա, այդ օրերին հասկացա, որ իրանք իրանց ուղղությունը ունեն, երևի իրանց մտածելակերպը ունեն։ Ես 4 մանկապարտեզից վռնդել եմ։ Հա կարող եմ ստիպել եւ տենց դեսպոտի նման անել այն ինչ որ ես եմ ուզում, բայց չէ որ դա իրանց կյանքն է նաեւ իրանք էլ պիտի կարողանան։ Ես պետք է ուղղորդեմ ուղղակի։ Բայց լուրջ մանկապարտեզից հանել են, թե 4 մանկապարտեզ, 4։ Իսկ ում Էդուարդին չեն հանել։ Վճարովի մանկապարտեզների Էդուարդին, թե ինքը շատ է տարբերվում իր ակտիվությամբ, իր լիդերությամբ շատ է տարբերվում, մի քիչ ընդհանուր համակարգը խախտվում է, որ հա կարող եք օրինակ բան վճարովի վերջում տարանք մի ուրիշ վճարովի մանկապարտեզ, որտեղ մի ամիս հետո մեզ խնդրեցին առանձին դայակի վճարել եւս մեկ աշխատավարձ, որ հատուկ իրան նայի։ Անցավ եւս մեկ ամիս դրանից ասեցին, որ մենք գիրք պետքա գրենք իր մասին։ Վաու։ Մենք չենք կարողանում իր մեթոդիկան բռնել։ Ինքը ունի իր տարբերակը, բոլորը լսում են իրան, այսինքն եթե մենք պետք է հիմա նստենք ուղղակի ճաշարանում հաց ուտենք մանկապ։ Ավազների մեջ են գնում ուտելու, բոլորը գնացին ավազների մեջ ու հիմա մարդիկ չեն կարող կարգավորեն, չէ, այդտեղ չեք կարա հաց ուտեք, բայց Էդուարդին լսում էին։ լիդերը։ Լիդեր։ Իսկ դա լավ է։ Լավ է, անպայման։ Շատ լավ է։ Ձեր դիտարկմամբ դուք ինչպիսի ծնողներ եք։ Օրինակ, եթե Գագիկին հարցնենք, թե Լիդիան ինչպիսի մայրիկ է, որը կլինի այդ ձևակերպումը։ Փորձեմ չչափազանցնեմ, ասեմ այն ինչ որ կա, շատ հոգատար ու այն ճիշտ չափի մեջ մայրական մեկ-մեկ սեր ու վերաբերմունք կա, որ չափից շատ է երեխեքին, այսինքն խնամակալությունը դեպի երեխաները, այդ ուշադրությունը չափից շատ է։ Ճիշտ չափի մեջ ուշադրությունը, ճիշտ չափի մեջ պահանջը, բայց մաքսիմում հետևողական լինելը, որ ամեն ինչ ճիշտ լինի։ Իսկ Գագիկը։ Երևի ես լավ եմ ասել։ Հա, չէ, նույնը կասեմ Գագիկի պահով, միայն մի դիտարկում, որ Գագիկ ինձնից շատ է վախենում երեխաներին մենակ թողնել, օրինակ ես ավելի ասում եմ, չէ, դու ինքնուրույն գնա, ինքնուրույն հասի ինչ որտեղ, դու փոքր չես, արդեն մեծ ես, Գագոն կարող է դրանից զգուշանա։ Միակ տարբերությունը երևի դա է, ինչը որ ես նկատել եմ։ Բայց դա էլ ժամանակի հարց է, երբ որ երեխեք զգում է, որ չէ, ինքնուրույն անում են, ես թողում եմ, ասում, բայց գնացել են ինչ որտեղ ինքնուրույն են գնացել, ինքն էլ արդեն տեսնելով այդ առումով, հա, ինչի չէի նկատել դու։ Նկատել եմ։ Ուղղակի Էդուարդը, մեր մեծ տղան, երբ որ գնում օրինակ ֆուտբոլի պարապմունքի միտեղ,
Հետո հայտնվում է Զեյթունում, որտեղ այնտեղ անհատական պարապ։ Մի քիչ հետո զանգում ասում է՝ «Պապ, ես Բանգլադեշ ֆուտբոլ եմ խաղում»։ Դրանից հետո ասում է՝ «Պապ, շնգավիթում ընկերներիս եմ տեսել, այդտեղ թիմ են կազմել բան», հետո կարամ գնամ պապիկ են ստուն, որը ուրիշ տեղ է, մի խոսքով որ գիշերվա 10-ին 11-ին ֆուտբոլի շուրջ ամենակարևորը։ հեռախոսի բանը նստած, այսինքն հնարավոր չի իրան զանգել։ Այս մի քիչ անհանգստություն տալիս Հա, է։ դա նորմալ է։ Ինձ էլ երբ որ հեռախոս Ամբողջ կետերով մի օրվա մեջ ու ամեն օր։ Ամեն օր Ամեն օր։ առհասարակ դուք ինչ որ թեմաների շուրջ վիճում եք։ Վիճել, այսինքն ոչ թե տարաձայնություն, Իրականում- զրույց, այլ վիճել։ մեծ վեճ երբեք չի եղել մեր մեջ։ Լավ մի անգամ, բայց մի խոսքով դա էլ վեճ չէր։ Ընդհանուր մեծ վեճ չի եղել, որ ինչ որ հարցի շուրջ կոնֆլիկտ լինի կամ մենք չխոսենք իրար հետ ու ընդհանրապես չշփվենք օրերով կամ ամիսներով։ Տենց բան չեմ հիշում, չի եղել 20 քանի տարի ենք իրար հետ։ Համարյա Եկավոր 30։ հասական պահը բողոքելու, խնդրեմ Գագիկ ասա։ Դու սկզբից ասում էիր, որ Բողոքելը, Բողոքել հաճե ես կա։ ուղղակի եթերները բաց չեմ թողում Լիդիայի ներվերը ուտելու համար, խոսամ շոր հարթուկ է։ Ես պիտի խոսայի Լիդիա։ Խոսա, ինչ է, խոսա։ ինչ թեմա է։ Չի հարթուկում շորը։ Չի հարցուկում, չէ։ Չէ որ հասցնում է հարթուկում, բայց մեկ-մեկ ինչ է անում, հիշում է որ ես օրինակ անցած եթերի ժամանակ էլ խոսացել եմ, մեկ-մեկ հիշում է այդ օրերը, մի քանի հատ է հարթուկ։ Մի անգամից մի քանի։ Չեմ հասցնում։ Չէ, չի հասցնում։ Այսօրվանը արդյունքված է ոնց Այսօրվանը, հա, բայց ճմրթվեց, նայեք, ինչ Այսօրվանը նոր գնացինք եկան։ Եթե ճմրթվել է, տղես ասում, ինչ իմաստունի ես անելը, եթե հենց 2 րոպե հետո ինչ որ Մեքենային բան բանը որ կապում ենք, ամրագոտին կապում ենք, արդեն վերջացավ։ Դա չես կարող բացատրես թե ինչի ոստիկանին չես կարող ասես, հիմա տեղ եմ գնում, պետք չի։ Իրականում հարթուկել շատ եմ սիրում։ Լուրջ։ Հա, սիրում եմ շատ։ Խնդիրը նա որ ժամանակ չունեմ, իսկապես ժամանակ չունեմ, ինձ իմ օրվա 24 ժամը չի բավականացնում, անկեղծ չի։ Եթե օրը մի գիրք կարդաս, հերթական ներկայացմանը Ես պատրաստվելու, ուզում եմ շատ ավելի շատ բաներ անել, չեմ հասցնում։ այսինքն 2 գիրք կարդաս։ Երկու։ Մի հատ էլ կինո նայել, մի հատ էլ ներկայացում։ Դա ներկայացում խաղալ պլյուս փորձի լինել։ Այս ամեն ինչի գումարի 3-րդ երեխան։ Հետաքրքիր ով է զիջում ավելի շատ հարաբերությունում։ Հավասար։ Հա, հավասար, բայց ես։ Հավասար, բայց ես։ Լիդիա, եթե տենց ենք շփվում հիմա, ես էլ կխոսամ։ Չէ, հավասար, բայց ես։ Չէ, լավ, Լիդիա։ Ես պարզ գիտակցում եմ, դա նորմալ է, ես չեմ ասում զիջել, որ դա բարդ բան է, դժվար է եւ, չգիտեմ, անընդունելի է, տենց չի։ Ես գիտեմ, որ այդպես պիտի լինի, քանի որ հարաբերությունների մեջ զիջելը շատ ավելի կարեւոր բան է։ Այդ ճիշտ է, եթե Հարաբերություններ այդ ամեն ինչը մի պահպանելը։ քիչ ֆիքսեին, որ շատ կարևոր է ու ինչքան էլ։ Քեզանից մի բան պետքա կտրես, հարմարվես ինչ որ մի բանի, նաև հանուն մեծ սիրուն գաղափարի, բաժանությունները կքչանային։ Երևի հիմնական պատճառը դա է։ Եթե անկեղծ, ինչ բնավորության գիծ չէ կարողանում տանել դիմացինի մեջ։ Իմ մեջ ես վերջերս իրանից եմ վարակվել իհարկե ուշանալը։ Իմ համար, չգիտեմ, դա ներվայնացնող մի բան է, ու ես ուշանում եմ, իսկապես ուշանում ու ինձնից եմ ներվայնանում։ Նա օրինակ սիրում է ուշանալ։ Ես տանել չեմ կարողանում։ Սիրում է ուշանալ։ Սիրում է իր համար Ինչ որ նոր սեր, ինչ որ Չէ, միակ տեղը որ չեմ սիրում ուշանալը, դա ահավորա, դա թատրոնն է։ Դա ես անձամբ չի ստացվում շատ ժամանակ, բայց ատում եմ թատրոնում, այսինքն ներկայացումից փորձից կամ ինչ որ մի բանից ուշանալ, որը կապված է թատրոնի հետ։ Իսկ օրինակ, չգիտեմ, հաճախորդների հետ կապված, այո, պետք է սպասեն։ այո, դիտմամբ ուշանում եմ, չէ՞։ Այո, դիտմամբ չէ, բայց ուշանումը, հա։ Պունկտուալ մարդը վստահություն չի ներշնչում։ Ժամանցից խոսեցինք ու ձեր միասին անցկացվող ժամանակից հետո դուք ճամփորդել սիրում եք։ Շատ, ես լիցքավորվում եմ շատ։ Մի քիչ էլ ենք Ոգեշնչվում եմ, ոգևորվում եմ, հա։ Թևերս բացվում է, օդերս բացվում են, շատ եմ սիրում։ Բայց ավաղ իմ ուզած քանակից չեմ կարողանում դուրս գալ, քանի որ մեր մոտ ծառայություն է թատրոնում, իսկ դա շատ բարդ է կտրվել ու ազատ ժամանակ ունենալ։ Հետո երեխաներին թողնել գնալը, դա էլի բարդ թեմա է, դրա համար ավելի քիչ եմ ճամփորդում, բայց շատ եմ սիրում ու անընդհատ ճամփորդում եմ երևակայությանս մեջ։ Էլի լավ է։ Սիրելի ուղղություններ, քաղաքներ կան, նաև որ ձեզ համար են կարևոր, ձեր զույգի համար։
Նախ միասին ինչ որտեղ գնալը արդեն լավ է։ Մենք ունենք մեր ճանապարհի ընկերներից, եթե իրան կարողանում են միանան, արդեն ուր էլ որ լինենք լավ է, բայց այնպիսի քաղաքներ, որտեղ քաղաքը շատ հին է, թատրոններ, անպայման թանգարաններ, այսպես էքան վիզուալն ենք ապահովում։ Ես չեմ սիրում ծովային հանգիստ։ Այսինքն ոչ թե չեմ սիրում ծովը, սիրում եմ, ամեն ինչ սիրում եմ, բայց ես մի քանի որ անհանգիստ եմ, ես պիտի անընդհատ քայլեմ ու ինչ որ բան տեսնեմ։ Եթե ծովային քաղաքը, ծովային հանգիստը պիտի միանգամից հաջորդ կողմը լինի քաղաք։ Չգիտեմ, օրինակ Բարսելոնայի նման միտեղ, որտեղ դու ցերեկը ծովը վայելեցիր, հետո գնացիր քաղաքային կյանքի մեջ մտար։ Նույնը Լիդիան է սիրում։ Այդ հանգիստը ակտիվության մեջ է, էլի, այսինքն ես չեմ կարողացել բան անել։ Բայց ես սիրում եմ Կարմիր ծովը, քանի որ դայվինգ եմ շատ սիրում ու գնում ենք Կարմիր ծով հատուկ դրա համար, գագոն մի կերպ դիմանում է այդ пассив հանգիստին, իհարկե այդքան էլ пассив չի մեզ համար, քաղաքում նո մանգալու տեղեր կամ այն դեպքում մենք գտնում ենք մեզ համար, բայց այդ դայվինգի համար գնալ ուրիշ տեղից իջնել, գնալ մի խոսքով հա շատ եմ սիրում։ Բայց ես չեմ ուզում որ մեր բաժանության պատճառը դառնա շնաձուկը։ Հասկանում ես։ Կամ ինչ-որ մի կապույտ ուղակի փոքրիկ ձուկ, չէ՞։ Դե հիմա է դա ուրեմն ճակատագիրը, որ ասեն, բա ինչու բաժանվեցիր Լիդիայից, ասեմ չենք բաժանվել, ակուլեն կերավ։ Դրա համար ես այդ դայվինգ երևույթից մի քիչ վախենում եմ, էլի։ Բայց ես ինքս էլ եմ անում իհարկե։ Աշխատանքային ինչ փուլում եք հիմա գտնվում։ Նոր ներկայացումներ, նոր փորձեր։ Չէ, դեռ հանգստի մեջ ենք, պրեմիերա ունեցանք 1 ամիս առաջ, Սիրո 6 կանգառ ներկայացումը, որը համերգ ներկայացում է, ու հիմա առայժմ պատգատավիցելնի։ Նախապատրաստական աշխատանքներն են ընթանում մյուս ներկայացումը բեմադրելու համար, բայց այդ ներկայացման մեջ ոչ ես կամ ոչ Գագիկը կա, այդ իսկ պատճառով ես էլ եմ վերցել ինձ համար հանգիստ ու վայելում եմ այս ժամանակաշրջանը, որ ես կարող եմ ինքս լիցքավորվել, որովհետև իրար հետևից պրեմիերաներ ունենալը մի քիչ դժվար է։ Շատ լավ պրոյեկտներ կան, որոնք ընթացքի մեջ են ու շուտով լինելու են, սկսել ենք։ Այո, ահա, շուտով։ Որոնց մասին վստահաբար խոսենք մեր տաղավարում, քանի որ բողոքի չափաբաժինը մեզ մի քիչ չհերիքեց ամեն դեպքում, մենք պատրաստել ենք նաև խաղ վերջում, հայտնի թրենդը երևի կիմանաք, ես գոնե չեմ, երբ պետք է սկսել իրար մասին ասել փաստեր, որոնք հենց այդ արտահայտությամբ են Եկավ օրհասական պահը քեզ համար, որ դու ես գոնե չեմ Եվ շարունակում ենք միտքը։ Ոնց ուրախացավ։ Բայց պիտի փորձեք իրար հաղթել, այսինքն ով ավելի ազդեցիկ բան կասի մյուսի մասին։ Ես գոնե չեմ տխրում։ Երբ որ ուշանում եմ, հələ փորձենք սկսենք այդպես։ Հա։ Իսկ ես գոնե 2 ժամ չեմ սպասացնում իմ հաճախորդներին։ Ես գոնե վստահ եմ, որ այդ նույն հաճախորդները մեկը ինձ ամպիչապ սիրում են։ Բայց որը քո դեպքը չի, իրանք թողնում գնում են։ Ես գոնե գիտեմ, որ այդպես չի, ոչ մի հաճախորդ չի թողել եւ չի գնացել ինձնից։ Չէ, ճիշտ է, ոչ ոք չի գնացել, լավ է մի քիչ չափազանցրեցի։ Ես գոնե չեմ բողոքում քեզանից։ Ես գոնե չեմ բողոքում քեզանից։ Այդ ընդհանրապես շորի հարթուկելուն է վերաբերվում, ուրիշ բողոքներ։ Ես երբեք չեմ բողոքում քեզանից։ Ես գոնե չեմ բողոքում, երբ որ դու ինչ-որ բան ես պատրաստում ու համով չի։ Ես գոնե չեմ ստում նման բան ասելով։ Չէ, լավ, ճիշտ է։ Եվ ես գոնե սիրում եմ քո պատրաստածը։ Բայց երբ որ պատրաստում է, իրականում շատ համով է պատրաստում։ Համաձայն եմ, ես գոնե։ Իսկ ես որ գոնե որ գալիս եմ տուն, մի պահ մոռանում եմ, թե դրսի գործը, թե թատրոնը։ Այո։ Ես գոնե այդպես եմ անում, Լիդիա ջան։ Իսկ դու քո նույն գրքով ու քո նույն մտքերով, սենց տունն ես պատտվում, այտենց տաքսիի մեջ ես, այտենց թատրոնում ես, այտենց բան։ Այսինքն գիրքը վերցրած, այսինքն գործ ես անում։ Իսկ ես գոնե դրա փոխարեն հերախոսի մեջ չեմ ու ռիլեր եմ այսենց զոմբի պես թերթում, ինչև անջատվեմ։ Դա իմ աշխատանքի մի մասն է, Լիդիա ջան։ Իմ աշխատանքի մեծ մասն է գրքերն են։ Այն ինչ որ դու չես սիրում ու ինչով որ ես զբաղվում եմ, դա ապահովում է մեր կյանքի շատ կարևոր մի հատ մաս, որը կոչվում է ֆինանս։ Մենակ սիրուն աշխատանք անելով չի պետք է նաև ներկայացնես։ Այդպես չի։
Ես գոնե հպարտանում եմ հիմա այն ասածովդ, ինչ որ դու ես ասում։ Եկեք այս նոտայի վրա ավարտենք, որ ամեն դեպքում թեժանում էին։ սերը հաղթի մեր տաղավարում, որովհետև այսօր Մեր թեմա սիրո մասին ենք առավելապես խոսել, շատ շնորհակալ ենք, որ մեզ Շնորհակալ ենք շատ։ օրը weekend-յան։ Սա Սա 4-րդ բաժակ սուրճն էր այսօրվա կարծում եմ։ Սա երրորդն է, Երրորդն է։ երկուսը ես էի պատրաստել, ես համով սուրճ էստեղ ինձ տվեցին, շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, որ ժամանակ գտաք եւ եկաք, մենք շատ հետաքրքիր լավ զրույցի բռնկվեցինք ու ձեզ լավ օրվա շարունակություն ենք մաղթում։